Լաչինի անցակետից ադրբեջանցիներն այսօր արևանգել են Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանին։ Մնացականյանն Արցախում տարբեր պաշտոններ է զբաղեցրել, ունի գեներալ լեյտենանտի կոչում։ Արցախից բռնի տեղահանվածների թիվն այսօր ժամը 16-ի դրությամբ հասել է շուրջ 93,000-ի, 20,306 անձ արդեն օգտվել է կառավարության հատկացրած կեցավայրերից, այդ թվում Շիրակի մարզում 900 անձ։ Հայաստանում ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի թիմը Գորիսում վրաններ է տեղադրել Արցախից բռնի տեղահանվածներին օգնելու համար։ Հայտնել է ծրագրի գործադիր տնօրենը հավելելով. «Պատրաստ են արագորեն ընդլայնել օգնությունը երկրի ողջ տարածքով»։ Եվրամիությունը եւ անդամ պետությունները լրացուցիչ 5 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն կտրամադրեն Լեռնային Ղարաբաղի բնակիչներին։ Կանադան եւս 2.5 միլիոն դոլարի մարդասիրական օգնություն կհատկացնի։ Ադրբեջանական աղբյուրները հայտնում են, որ Եվլախում տեղի ունեցել Արցախի ներկայացուցիչների եւ Բաքվի պաշտոնյաների հանդիպումը։ Ղարաբաղյան կողմը ներկայացնում են Սերգեյ Մարտիրոսյանը եւ Դավիթ Մելքումյանը։ Ադրբեջանը կասկածի տակ է դրել Եվրոպայի խորհրդի անդամ լինելու իր սպիտանելիությունը։ Դուբլինում Եվրոպայի խորհրդի խորհրդարանների նախագահների Եվրոպական համաժողովի իր ելույթում ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ռուսաստանի պաշտոնական շրջանակները փորձում են պետական հեղաշրջում իրականացնել Հայաստանում։ Մի շարք հասարակական կազմակերպություններ հայտարարություն են տարածել կառավարությունից պահանջելով սկսել ՀԱՊԿ-ին Հայաստանի անդամակցության դադարեցման պաշտոնական գործընթաց։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Տուլա չի մեկնել եւ չի մասնակցում ԱՊՀ երկրների պաշտպանության նախարարների խորհրդի նիստին։ Հայտնել է պաշտպանության նախարարի խոսնակ Արամ Թորոսյանը հերքելով Ռուսաստանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկությունը։ Այս պահին Հայաստանի սահմանամերձ հատվածներում վիճակը հարաբերականորեն կայուն է եւ լարման միտում չի նկատվում։ Լրագրողների հետ ճեպազուրիցի ժամանակ ասել է պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը։ Սեպտեմբերի 25-ին վարելիքի պահեստում տեղի ունեցած աղետի տարածքից հայտնաբերվել եւ դատաբժշկական փորձաքննության բյուրո է տեղափոխվել ընդհանուր 170 աճյուն եւ մասունք, հաղորդում է Արցախի ներքին գործերի նախարարությունը։